44-օրյա պատերազմից հետո մամուլում շրջանառվող առաջին թեմաներից մեկն էր դասալքությունը։ Սեփական կյանքը փրկելու ջանքերը հայրենիքի պաշտպանությունից վերդասած անձանց, հենց այդպես էլ պետք է անվանեին։ Սակայն ով էր անվանողի դերում։ Մշտապես պատերազմական վտանգի տակ գտնվող Հայաստանի Հանրապետությունում այնքան էլ մեծ չէ տարբերությունը։ Պատերազմի առաջին օրն ես լքում հայրենիքդ, թե դրանից 2 օր առաջ։ Աշխարհագրական դիրքի եւ ժամանակի փոփոխության պայմանավորված դասալքությունը չի փոխում իր անվանումը։ Դասալքությունը մնում է որպես խարան, դասալքություն։ Այս թեման մշտապես շարակման առարկա դարձրած ընդդիմության ձայնը այդքան էլ տակտեղից չի գալիս։ Սակայն այն հանգամանքով պայմանավորված, որ տարիներ առաջ միայն հերոստատեսությամբ սնվող հանրությունը հնարավորություն չունենալով իմանալ շատ ավելին, այդպես էլ մնաց անտեղյակ, որ հայաց բանակում ծառայելը եւս մենաշնորհի է վերածվել։ Ծառայացրել են չծառայացները, ծառայել են մեծ մասամբ առանց այն էլ ողջ կյանքը իշխանությանը ծառայած, սոցիալապես անապահով, բայց հայրենասեր զանգվածը։ Ի վերջո բոլորն էլ լավ գիտեն, որ բանակից փողով ազատվելու արատավոր եւ դավաճանական պրակտիկան սկսվել է հենց Քոչարյանի նախագահության տարիներին։ Ի դեպ, Քոչարյանը նախագահ էր, իսկ նրան հաջորդող նախագահ Սերժ Սարգսյանն էլ պաշտպանության նախարար։ Այստեղ կարող ենք վստահ ասել, որ բանակից փողով ազատվողների ինստիտուտի կնքահայրերը Քոչարյանն ու Սարգսյանն են, որոնց սատելիտներն այսօր ամենաբարձրն են գոռում հայրենասիրությունից։ Այսօր ամենաբարձր ամբիոններից Հայաստանի Հանրապետության թիվ 1 առաջնահերթությունը ռազմավարական անվտանգությունը համարող հայրենասերները, ինչն են ավելի առաջնահերթ համարել, եթե հայոց բանակում ծառայելուց խուսափել են, մեծ մասամբ առողջական և ուսումնական տարկետումների պատճառով։ Ինչն է ստիպել ակադեմիական գիտությունը ամեն ինչից վերդասած անձանց թողնել գիտության ուղղությունը եւ զբաղվել քաղաքականությամբ։ Եթե ժամանակին հայոց բանակում ծառայությունը ստորադասել են գիտական կրթությանը եւ այսօր փաստացի չեն զբաղվում գիտությամբ, առողջական պատճառներով բանակից ազատված անձինք եւս պարզվում է փաստորեն շատ պինդ են եւ նյարդային մեծ ամրություն ունեն, եթե որոշել են մուտք գործել քաղաքականություն։ Թվարկում եմ ամբիոնային եւ ֆեյսբուքային հայրենասեր, տարբեր պաշտոններ զբաղեցնող ընդդիմադիրների, որոնք մոռացել են իրենց հայրենիքի առաջ ունեցած պարտքը՝ հայոց բանակում ծառայելը։ Իհարկե, բանակում չծառայացներ կան նաև այս իշխանությունների ներսում, սակայն դրա մասին արդեն հայտնել են Քոչարյանի և Սերժ Սարգսյանի հետևորդ փրկիչները։ Թվարկվածների շարքում տեղ են գտել այն անձինք, ովքեր տարբեր քաղաքական պատճառներով այս թեման շարքման առարկա են դարձնում և հանրությանն են ներկայանում հայրենասիրական պաթոսներով և քարոզներով։ Եվ այսպես ազգային ժողովի փոխնախագահ Իշխան Սաղաթելյան չի ծառայել հայոց բանակում, բայց ներկայանում է հայրենիքի փրկիչ։ Հայաստան Դաշինքի անդամ Արուշ Արուշանյան Սյունիքի մարզի Գորիս քաղաքի քաղաքապետն է, չի անցել զինվորական ծառայություն, պատճառաբանությունը առողջական խնդիրն է։ Հս շրջանառվող լուրերի 44-օրյա պատերազմի մասնակից է։ Թե ինչպես է պատերազմին մասնակցել, բանակից տարական գիտելիքներ եւ պատրաստականություն չունեցող Արուշանյանը, հարց է։ Հայաստան Դաշինքի պատգամավոր թուրքագետ Ռուբեն Մելքոնյան զինվորական ծառայություն չի անցել, պատճառը տարկետումն է։ Թուրքերենի իմացությունը գերիշխել է հայոց հողը պաշտպանելու ցանկությանը։ Գիտնական է, բայց հայրենիքը փրկելու համար բանակում զինվորական իր պարտքը չի կատարել։ Բանակում չի ծառայել հանրապետական կուսակցության անդամ Երևանի նախկին քաղաքապետ Տարոն Մարգարյանը։ Պաշտպանության նախարարությունը հայտնում է, որ վերջինս չի ծառայել ընտանեկան կարգավիճակով պայմանավորված։ Մարգարյանը Արցախի պաշտպանության նախարարի կողմից արժանացել է պաշտպանության բանակ հուշամեդալին։ Երկրապահ կամավորական միության կողմից արժանացել է սպարապետ Վազգեն Սարգսյան շքանշանին։ Հայաստանի պաշտպանության նախարարության կողմից Գարեգին Նժդեհ եւ Անդրանիկ Օզանյան մեդալներին, Լեռնահայաստանի արծիվ ոսկե հուշամեդալին։ Թե ինչ կասեին Գարեգին Նժդեհը, Վազգեն Սարգսյանը եւ Անդրանիկ Օզանյանը, եթե տեսնեին, որ բանակում գոնե 1 օր չծառայած պաշտոնյան 3 եւ ավելի անգամներ պարգեւատրվում է բանակի անունից, այն էլ իրենց ամա շահարկումով, հարց է։ Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի իշխանության տարիների նախագահի աշխատակազմի ղեկավար, անվտանգության խորհրդի քարտուղար, փոխվարչապետի պաշտոններ զբաղեցրած Արմեն Գևորքյան Նաժմ, ազգային ժողովի տարածաշրջանային եւ եվրասիական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովի նախագահն է։ Նա եւս չի ծառայել հայոց բանակում։ Ըստ պաշտպանության նախարարության պատճառը հաշմանդամություն ունեցող ընտանիքի անդամի խնամակալ ճանաչվելն է։ Հայաստան Դաշինքից Արթուր Ղազինյանը, ում երկար փորձերից հետո այդպես էլ չհաջողվեց զբաղեցնել ազգային ժողովի պաշտպանության եւ անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի փոխնախագահի պաշտոնը, նույնպես չի ծառայել։ Պատճառը ըստ պաշտպանության նախարարության գիտությամբ զբաղվելն է։ Թե ինչպես էր վերջինս զբաղեցնելու երկրի պաշտպանության եւ անվտանգության հարցերով, եթե հայոց բանակի եւ անվտանգության մասին կարդացել է միայն գրքերից, եւս հարց է։ Դաշնակցության ամենակարկառուն դեմքերից մեկը, Հարցվիկ Մինասյանը, եւս չի անցել զինվորական
Հայաստան ծառայություն։ Հայաստան Դաշնքի падգամավորներ Արմեն Չարչյանը, Անդրանիկ Թևանյանը, Դաշնակցության անդամ Թադևոս Ավետիսյանը եւս չեն ծառայել։ Պատճառը տարկետումն է, բայց ինչպես հասկացանք, հայրենիքի փրկիչ են։ Ռոբերտ Քոչարյանի պաշտպան Հայաստան Դաշնքի անդամ падգամավոր Արամ Վարդևանյանը եւս չի ծառայել առողջական խնդիրների պատճառով։ Նույն Դաշնքից չի ծառայել նաեւ Աշոտ Սիմոնյանը։ Հայաստան Դաշնքից Ալեքսանդր Խաչատուրյան, ով հրաժարվել է падգամավորական մանդատից, նույնպես չի ծառայել։ Պատճառը առողջական խնդիրն է։ Առողջական խնդիրների պատճառով պայմանավորված հայոց բանակում չի ծառայել նաև Հայաստանի Հանրապետական կուսակցության անդամ, պատիվ ունեմ Դաշնքի 19-րդ համարի ներկայացուցիչ, Մասիսի քաղաքապետ Դավիթ Համբարձումյանը։ Բանակում չի ծառայել պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր, Հանրապետական կուսակցության անդամ Հայկ Մամիջանյանը։ Պատճառը տարկետումն է։ Քվեարկել իրական ազգային պահպանողական ուժերից որևէ մեկին, իմ կարծիքով, լավագույն ապագայի հնարավորությունը ստեղծում է պատիվ ունեմ Դաշնքը։ Պատիվ ունեմ խմբակցության 8-րդ համարը զբաղեցնող նախկին падգամավոր Մարտուն Գևորքյան չանցեց զինվորական ծառայություն։ Պատճառն առողջական խնդիրներն են։ Հաջապնյակ վարչական շրջանի նախկին ղեկավար պատիվ ունեմ Դաշնքի падգամավոր Հանրապետական կուսակցության անդամ Հարտավաս Սարգսյանը նույնպես չի ծառայել։ Պատճառը տարկետումն է։ Պատիվ ունեմ խմբակցության 14-րդ համարի падգամավորի թեկնածու Ստանիսլավ Համբարձումյանը եւս չի ծառայել հայոց բանակում։ Վերջինս Հայաստանի Հանրապետական կուսակցության անդամ Հարկադի Համբարձումյանի որդին է։ Դավիթ Գրիգորյան, Հանրապետական կուսակցության անդամ, հայոց բանակում չի ծառայել առողջական խնդիրների պատճառով։ Հանրության սոցիալապես անապահով խավին միայն պատերազմական իրավիճակներում առաջ գցած նախկինները ցանկանում էին զբաղվել գիտությամբ, գնահատում էին իրենց առողջությունը, սակայն մշտապես հետ գցված հանրությանը առաջնագծում առաջինը համարելով, ամենաբարձր ամբիոններից երբեք իրենց ճառերը չսկսեցին համաներման խնդրանքով։ Սովորել են, լավ են արել, առողջ ու ողջ են մնացել, նույնպես ճիշտ են արել։ Ըստ իրենց ունեն բոլոր իրավունքները շահարկել դասալքության թեման, անգամ եթե իրենք այդ շարքերում առաջինն են կանգնած եղել։ Նանա Իսրայելյան, Արարատ Նյուզ։